Թրամփը շատ թագավորական այսպես բաներ ունի, հովեր ունի եւ միշտ նախանձում է դիկտատորներին, թագավորներին եւ իրեն էլ ամեն ձևով ուզում է ավելի մեծացրած ցույց տա եւ այլն, ու այդ բանը արդեն մեմ դարձավ, այսպես ասած։ Եթե հիշում եք, մի քանի ամիս առաջ էր ինչ էր, ինքը դրեց մի հատ իր նկար, այսպես արհեստական բանականությունով ստեղծած Հռոմի պապի գահին հագնված եկեղեցական շորերով, չէ, եւ ինքն էր դրել էդի, ով էր սարքել, չգիտեմ։ Հիմա ինքը ուրեմն մի հատ վիդեո է գցում, որը լրիվ ուղղակի դժվար է, պիտի բացատրեմ ինչ ա եղել։ Ուրեմն այս ցույցերը, որ կազմակերպեցին իր դեմ, որ իբրև թե մենք այստեղ թագավոր չենք ուզում հանձինս Թրամփի, խոսքը գնում է ամբողջ Ամերիկայով 2600 բողոքի ցույցեր են կատարվել։ Մոտ համարյա 7 միլիոն մարդ է դուրս եկել փողոցները տարբեր տեղերում։ Թրամփի պատասխանը ինչ էր, բացի որ մի քանի այսպես տեքստերով կամ ինչ որ մեսեջներով իր այդ Truth Social կոչված իր այս app-ի միջոցով հաղորդեց, ինքը մի հատ վիդեո դրեց, էլի արհեստական բանականությամբ սարքած, որտեղ ինքն է օդաչուի ձևով Navy ծովային ուժերի ավիակիրների վրա նստող F-18 օդանավի մեջ, իբրև ինքն է օդաչուն, հա, այդ օդանավը բարձրանում է օդ ու թռնում է այդ ցուցարարների վերովով եւ ռմբակոծում է այդ ցուցարարներին ինչ որ շագանակագույն ինչ որ մասաներով, սենց հեղուկի ձևով ընկնում են մարդկանց գլխների վրա։ Ինքներդ երևակայեք, թե դա ինչ է, հա։ Կոպիտ չասենք, ասենք նուրբ ձևով ինքը ոնց որ թքել էր բոլորի գլխին այդ իր օդանավից, հա, այսպես ասած, թե դուք ցույց եք անում իմ դեմ։ Պատկերացրեք մի հատ, որ երկրի ղեկավարը իր ժողովրդի վրա այսպիսի բան է սարքում եւ իր անունից դուրս անում եթեր։